Գնամ էն անկյունում հանգիստ նստեմ։ Բայց էդ կողմից փչում ա, է, բա որ սկվազնյակի տակ ընկնեմ։ Լավ, էս մեջտեղը կնստեմ։ Բայց ստեղ էլ շատ չեմ ոտի տակ։ Հա գնալու են գան կպնեն ափսեիս, ես էլ զզվող։ Կարելի ա այ էն սեղանին նստել։ Բայց էդ էլ կոնդիցիոների տակ ա, է, ուղիղ վզիս ա փչելու, թոքաբորբով ընկնեմ հիվանդանոց, գործի չգնամ, աշխատավարձս պահեն, բայց հարգելի պատճառ ա, ոնց կպահեն։ Ինձ մի հատ բուրգեր, մի հատ էլ կոլա։ Կարող ա մտածի փող չունեմ, դրա համար եմ քիչ բան պատվիրում։ Հաստատ տենց էլ մտածելու ա։ Արա ինչ անեմ, արա։ Հա, բայց տենց շատ սոված էլ չեմ, է։ Լավ է, թքած։ Մի հատ է գառի խաշլամա։ Արա, բայց ես գառ չեմ սիրում, գոնե նենց բան պատվիրեի, որ սիրում եմ։ Չնայած ինչ կապ ունի, որ չեմ սիրում, մեկ ա չեմ ուտելու։ Ես բուրգեր եմ ուտելու։ Արա, բա որ էս բուրգեր սարքողը առանց ձեռնոց սարքած լինի։ Չնայած դժվար, լուրջ ռեստորան ա։ Ի, բա որ լուրջ ռեստորան ա, ինչի ձեռնոց չի հագել էդ փնթին։ Չնայած ինչ գիտեմ չի հագել։ Բա որ էս անգուսը հիվանդություններ ունեցած լինի, հնարավոր չի, էնքան հիվանդ անգուսներ կան։ Ոնց որ սառն ա էս կոլան։ Կարող ա գլաններս վարի տամ, թե իմ գլանները հանած են։ Ձեր հաշիվը։ 8900 դրամ ա բռնել։ Հիմա որ 10000 դնեմ, 1100 պտի հետ բերի։ Արա մենակ կոպեկով չբերի։ Դե որ թուղթը վերցնեմ, էն 100-ը թողեմ իրան, բայց որ 100 դրամ թողեմ, կարող ա մտածեն քձիպ եմ։ Հա, ձևա հենց տենց էլ մտածեն։ Արա, բայց դե 1000 դրամն էլ քիչ փող չէ։ Դե լավ է, թքած։ Ինչ։ Հեչ, շնորհակալություն, մանրը պետք չի։ Բայց խի ասի մանրը պետք չի, ահագին էլ փող էր։ Արա, տենաս կընդունվեմ գործի։ Կարող ա ասեն մեզ բոյով աշխատող ա պետք, բայց SMM-շիկի համար բոյը ինչ կապ ունի։ Տենաս սրանք հետաքրքրվել են իմ մասին։ Վայ քորա, կարող ա սրանք կուրսի են, որ առաջվա գործիս տեղը Մարիշիկի հետ։ Հա, բայց էդ իմ անձնականն ա։ Տենաս սրանց տնօրենը աշխատողներին քրֆում ա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, նստեք։ Արա, ինքը չպիտի ասեր նստեք, ես խի ասի, է, բայց ինքը խի ասեր նստեք, ես նստած եմ։ Ամուսնացած եք։ Արա, առաջին հարցը էդ ա տալիս, էդ ինչ կարա նշանակի։ Կարող ա ուզում ա ինձ։ Չէ, չէ, չէ։ Չէ, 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 ամուսնացած չեմ։ Իսկ ի՞նչ հոբիներ ունեք։ Հիմա ինչ անեմ, ասեմ, որ սա օրը ապուշ սերիալներ եմ նայում, թե ասեմ, որ տաքսիստներին հավայի մեկ եմ դնում։ Չէ, ավելի լավ ա խաբեմ, ասեմ, գիրք եմ կարդում։ Ապուշ գրքերին մեկ եմ դնում։ Արա, ես ինչեր եմ խոսում, հեսա կմտածի գիժ եմ։ Հա, հա, հաստատ մտածելու է Յանս տարած ա։ Միանգամից ուզում եմ տեղեկացնել, որ մեր ընկերությունում խստորեն պաշտպանվում է սուբորդինացիան։ Բացի իրավական ընթացակարգից, նաև կգործեն աշխատողների լայն իրավունքներ։ Վեճերն ու անհամաձայնություններն էլ կլուծվեն աշխատանքային օրենսգրքի 11-րդ գլխով սահմանված կարգով։ Հասկանալի է, չէ՞։ Արա, լավ ա պրծավ էդ հարսանիքը։ Էդ ինչ շուխուր էր։ Դեն ասես նվերների փողով զրո կհելնեմ գոնե։ Դե ես մի հատ մտնեմ դուրս գամ։ Էս ով էր, արա։ Հա, հա, կյանքս։ Էս խի մտավ դուշ, կարող ա կեղտոտ էր։ Չնայած դժվար, 1000 տեղով հետաքրքրվել եմ, սաղ ասել են մաքուր աղջիկ ա, իսկ կարող ա նամյոկ էր անում, ես էլ պիտի հետը մտնեի։ Բայց ոնց մտնեի, դուշը մի հատ ա, համ էլ ես քրտնած չեմ, խի մտնեմ։ Արա ինչ անեմ, արա, կարող ա հանվեմ մանրից, հա, սենց թե նենց պիտի հանվեմ։ Արա չեմ հիշում, սենց վախտերը ինչ էին անում։ Հերս ասում էր, է, մայկես էլ հանեմ, թե մնա ինքը գա հանի, բայց ինչ տարբերություն, եթե ինքն ա հանելու, էնա ես կհանեմ։ Արա, էս ինչ ա վիճակս։ Իսկ կարող ա հանվեմ պառկեմ։ Հա, հա, սենց վախտերը ճիշտը պառկելն ա, 100%։ Բարի գիշեր։ Ոնց, էս չտվեց, արա։ Էս երեխեն ինչ եղավ, արա։ 10 րոպե առաջ դասերը պրծել են, բայց հələ տուն չի հասել։ Բան եղած չլինի։ Կարող ա դասերից հետո պահել են երեխեքին։ Մի հատ զանգեմ դասղեկին։ Ա, չնայած դրան մարտի 8-ին նվեր չառանք է, հիմա ինչ երեսով զանգեմ։ Չէ, չէ, մենակ ավտոյի տակ ընկած չլինի։ 1000 անգամ ասել եմ, չորս կողմդ նայի, նոր փողոց անցի, այ լակոտ։ Էս ինչ արիր դու։ Հաստատ վատ շրջապատ ա ընկել։ Երևի բարձր դասարանցիների հետ դպրոցի հետևը ծխում են, գիտես։ Հելնեմ գնամ դպրոցի հետև, էդ սիգարետը կոխեմ, որ օրվա ծխող նայենի չնայած։ Դրանք հաստատ մի տեղ խմում են։ Լավ էլ խմելու եղանակ ա, հա։ գոնե Ֆայմի երրորդ բաժակը հոր կենացը խմի։ Արա կարող է երեխուս գողացել են, բայց էս նեղ մաջալին ես որտեղից 1 միլիոն դոլար ու վերտալյոտ ճարեմ։ Ես սկի 1 միլիոն դրամ չեմ կարա ճարեմ։ Արա ինչ անեմ, արա, գոնե հաց տված լինեն երեխուս։ Ալո, ո՞վ եք, արա։ Մինչև երեխուս ձենը չլսեմ, ոչ մի միլիոն ու ոչ մի վերտալյոտ։ Բարև ձեզ, մենք հարցում ենք անցկացնում։ Ուզում էինք իմանալ, օգտվում եք արդյոք արևային համակարգերից։ Ոչ։ Ես երբ եկար դասից, արա։ Բայց սեր դաս չկա, կիրակի է։ Ոյ քո արա։ Հա, հա, հեսա կհասնեմ մի քանի րոպեից։ Արա կարող եմ մտնեմ խանութ մի բան վերցնեմ, ով է դատարկ ձեռով գնում մարդու տուն հյուր։ Կարող է էժան բան վերցնեմ, չոկոպայ բան, կակրաս կտենա, որ ձեռս փող չկա, էն 8000-ս հետ կտա։ Արա մենակ լիֆտը չփչանա էլի, փակ տարածքներից վախում եմ, սիրտս չի դիմանա։ Արա բա որ ասեն կոշիկներդ հանի, տենաս հոտա գալի, բա կգա, բա ինչ կանի, նասկիներս 4 օրա չեմ փոխել, բայց ինչի փոխեմ, ոչ ծակվել ա, ոչ էլ։ Արա մենակ զուգարան չուզեմ էլի, բայց հո իմ ուզելով չի, եկավ, եկավ։ Ջուրը բացեմ գոնե ձենը չլսվի։ Տեն ասեմ փսիկներից կա, որ վերջում փչեմ։ Արա բա որ ջուրը քաշեմ չտանի, ինչ եմ անելու։ Վա, եկար, բալե։ Ինչ ամուսնացել գնացել ես, դեմքդ չենք տեսել, տղես։ Արի, արի բալես։ Ինչ չոկոպա եմ բերել։ Բայց մաման քաղցր չի ուտում։ Վայ, ես իշխմացեմ, կարող ես ես ներս չթողեն, բայց տուն եմ գնում, ով պետք է ներս չթողի։ Արա կնիկս էլո, բայց ես պսակված էի։ Հա բա ինչ կլիներ, այսքան չխմեիր, արա։ Օրս արև էլ չեմ խմելու։ Արա սես բան էլի ա եղել, դեժավյու է մոտս։ Չէ, բայց որ դեժավյու բառը հիշում եմ, ուրեմն այդքան էլ խմած չեմ։ Արա մեր տան համարը ո՞րն էր, հələ հիշի, հիշի, 010 24 45։ Արա վերջի թիվը չեմ հիշում, բայց այդ համարը ստեղ ոնց ավակ է։ Այդ մեր տան հեռախոսի համարն է։ Ա, 02, հա, հա, հաստատ էդ էր։ Ո՞վ ա։ Ես եմ կնիկ։ Սաքոն արա, էլի հարբած ես։ Բայց Սաքուժի ես, բայց մտնեմ էլի։ Կյանքս թող ներս գամ էլի, խոստանում եմ էլ չեմ խմի։ Դու իմ կնիկն ես, մի բան որ ասում եմ կանեմ, գիտես։ Ես քո կնիկը չեմ, ոչխար։ Բա էս ում կնիկն էր, արա։ Բա իմ կնիկը ո՞վ ա։ Այսօր ընկերուհուս ծնողների հետ պիտի ծանոթանամ։ Լավ ա, տեսքս, կարող ա պապայի սև սարոշկեն հագնեմ, բայց դրանով էլ շոկ ա, է, քրտնելու ա կպնի ջանիս։ Ադի ասա տղա ես, մի բան գցի վրեդ գնա էլի։ Արա բա որ հերը ասի խի հորդ չես բերե։ Հերս երեխա է, արա գցեմ հետևիցս բերեմ։ Ուզեր կգար էլի։ Արա բա որ հարցնեն ծառայել ես, ոչ եմ ասելու որ հարթաթաթ եմ։ Մերը կասի ես իմ աղջկան հարթաթաթի չեմ տա։ Արա բա որ ասեն ինչքան փող ես աշխատում, ոնց ես մեր աղջկան պահելու։ Ու ձեզ ինչ արա, եա դուք նենց պահել եք էլի։ Կարող ա պիտի հոր համար էլ ծաղիկ առնեի, չէ, ով ա տղամարդուն ծաղիկ տալի։ Կարող ա արաղ առնեմ, բայց էդ էլ խմելու է, հավայի բաներ խոսա, չդիմանամ շիշը վեկալեմ։ Կյանքս, էս մամաս ա, էս պապաս։ Արա, պիտի հորն էլ ծաղիկ վերցնեի։ Արա տենաս երբ ա ծնվելու երեխես, դե լավ 9 ամիս դիմացել ես, մի քիչ էլ դիմացի, հա։ Արա բա որ աղջիկ ծնվի, է հա թո ծնվի, երեխեն երեխա ա։ Համ էլ ով չգիտի որ տղուց տղա ա ծնվում, լավ տղուց աղջիկ, բայց բժիշկները ասել են տղա ա։ Հիմա ինչ արա, ես լավ տղա չեմ։ Ի, գժվել են արա, հեսա կգամ սաղիդ ոնց ա տենաս հիմա կնիկս։ Արա բա որ տղա ծնվի, մեծանա, պսակվի, ասի գնում եմ առանձին ապրեմ։ Վայ քո արա, այդքան պահես մեծացնես, որ մի օր ասի գնում եմ առանձի, այդ ապերախտ լակոտին չես տենում, լավ, դու հələ ծնվի, ես քո հետ տունը կխոսամ։ Այո, տղես ծնվեց։ Կյանքս, ես քեզ սիրում եմ, մեռնեմ ջանի։ Դե դու քեզ լավ նայ, մենք գնացինք նշելու։ Ցավդ տանեմ, եկեք երեխեք։ Батя знает, батя может, батю не возьмет ножик, батя толстокожий. Мимо батя не пройдешь, батя таможит, но если мама знает. Էս տնօրենը խի ա գրել, արա էս խի ա գրել ուր ես, ինչ եմ արել, չեպե չունեմ վրոձի, հիմա ես ոնց հասկանամ ինչ տոնով ա գրել, գրել ա ուր ես, թե գրել ա ուր ես, իսկ կարող ա вообще գրել ա ուր ես, չէ, ես տենց բաների մեջ չկամ, կարող ա իմացել ա որ օֆիսը պաժառ ընկավ, իրականում ես էի միամիտ կալյանը շուռ տվել, արա, կարող ա ջոկել ա որ կնգա հետ եմ քնում, բայց որտեղից պիտի ջոկի, ես իրա կնգա հետ չեմ քնում, կարող ա ջոկի որ ես պարկովկեն փողով եմ սարքել, իսկ կարող ա հեռախոսս անջատեմ вообще, արա բայց ինչ եմ արել է, մի անգամ շեֆի այքոսն եմ գողացել ծխել, օֆիսի Էսպիսի մի ամսվա եկամուտն եմ կրվել, աղջիկ եմ բերել օֆիս, շեֆի հեռախոսով սաղին վատ բաներ եմ գրել, արա, ես ինչքան վատ բան եմ արել։ Ոչ, ես չեմ սպասելու ինքը ինձ հանի։ Ես կգրեմ, որ գործից դուրս եմ գալի։ Գրեմ՝ թքեմ քո վրա էլ, քո գործի վրա էլ։ Ինչ։ Որոշել եմ աշխատավարձդ բարձրացնեմ, մի հատ մտի հաշվապահություն։ Արա, հեսա 10 րոպեից դրանք կգան։ Ասա, քեզ պետք էր ընկար բազարի մեջ, հələ հիշի, արա, հիշի, պաստու տշեմ, լարի նվագեմ, հա, էլի, վրոձի էսքանն ա։ Արա, բա որ 50 հոգով գան, չնայած աղջկա թեմա ա, այդքանով չեն գա։ Մալադեց, լավ էլ ջոգում եմ, թեմայի մեջ եմ էլի արդեն։ Իսկ կարող է հելնեմ տուն, հաստատ տնից չեն գա հանեն, տղավարի ով էդի ճիշտ չի։ Արա, չնայած հիմա ուր ա ճիշտ։ Արա, չկա էլ քո հետ խոսալու, այ տղա, դավայ։ Արա, չկա էլ քո հետ խոսալու, այ տղա, դավայ։ Շատ լավ ա, ընտիր ա։ Արա, բա որ մեկը դանակ հանի, կասեմ հանել ես խփի, արա, բա որ խփի, չէ, դե որ խփի։ Արա, եկան, արա, հասնում են ինձ, արա, էս ինչ շատ են։ Всё, չլարվես։